որոնք իս վերքերը դերցանում են, բոլորս դերշած գայում են եւ Ջավախքը Հայի կողքին հիմնադրամի նախաձեռնությամբ Երևանում Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնում տեղի ունեցավ Գեգամ Դավթյանի բարության խորհրդանիշ գրքի շնորհանդեսը եւ համեր միասնության Վահան խորագրով։ Համերգային ծրագիրը և կրկի շնորհանդեսը շատ բարյաջող անցկացավ։ Բուն նպատակը այն էր, որ մենք կատարում ենք հիմա կրկի վաճառք, կրկի շնորհանդես, ու այդ կրկի հասույթը գնալու է նորից մեր վիրավոր զինվորներին, մեր սոխված երեխեքի ընտանիքներին ու անապահով ընտանիքներին։ Այսինքն նորից ու նորից մեր բուն նպատակը բարեգործությունն է։ Իսկ հետագա ծրագիրների մասին մենք նորից պետք է զբաղվենք մեր բարեգործություններով, որովհետև մենք հիմա գիտենք, որ ճիշտ է հրադադարը հայտարարված, բայց ամեն դեպքում մենք գիտենք, որ մեր երկրը շատ վատ վիճակի մեջ է։ Նաև ես ուզում եմ ողջունել իմ ողջ ընկերությանը, իմ հարազատության, իմ ընկերներիս Հանզինես, ովքեր որ հենց առաջի օրվանից իմ կողքին են եղել ու մինչև հիմա իմ կողքին են։ Ուղղակի ես պարտ իրավիճակի պատճառներով չկարողացա ներգալու մեր։ Ողջունում եմ բոլորը, ձեր ցավը տանեմ, իմացեք, որ մենք միասնական ենք։ Համերգին մասնակցում էին սիրված երգիչներ Մասի Սունանյանը Ջավախքից, Եվա Եգանյանը Հայաստանից, Վարդան Բադալյանը Արցախից և Սիբիլը Սփյուռքից։
Միասնության խորհուրդն ուներ նաև երեկոյի համերգային մասը։ Առաջին շարքում պատվավոր հյուրերն էին վերջին պատերազմի մասնակիցները։ Բարության խորհրդանիշ գիրքը նվիրված է Արցախյանի երկրորդ պատերազմին, գրքի վաճառքից գոյացած գումարով հիմնադրամը դարձյալ աջակցելու է վիրավոր և զոհված զինվորների ընտանիքներին։ Նշենք, որ վաճառքում գրքի արժեք սահմանված չի եղել, յուրաքանչյուր գնոց վճարում է այնքան, որքան ցանկանում է։